Բարև բոլորին, ժողովուրդ ջան, դուք գտնվում եք Սրայ YouTube-ն ալիք մոտ, ժողովուրդ ջան, այսօր ես մենակ չեմ, իմ ալիք հյուր ա եկել Լյովը։ Բարև բոլորին, ժողովուրդ ջան։ Ու նաև, ժողովուրդ ջան, չեք մոռանում բաժանորդը գրվել իմ ու Լյովի YouTube-յան ալիքներին, Լյովի YouTube-յան ալիքը կգտնեք նկարագրությունների բաժնում ու հա նաև, թե վիդեոն ինչի մասին է, նայելով վերնագրից էլ արդեն հասկացած լինեք, նաև նկարից։ В общем, ժողովուրդ ջան, բացահայտում ենք լքված մանկապարտեզ։ Ես, քանի որ հաջորդ վիդեոն, որ դուք ակտիվ եք եղել, ես տեսել եմ Strike-ի YouTube-յան ալիքում, որ դուք ակտիվ եք եղել, մենք մտածեցինք, որ կարելի անի երկրորդ մասը, եթե դուք անպայման ակտիվ լինեք, նույն հաջորդ վիդեոյի պես, մենք անպայման կանենք շատ ուշ ու շատ գիշերով շատ ուշ կանենք, որ ավելի հետաքրքիր լինի ու ավելի վախենալու հայերս։ Դե ինչ, գնացինք մեր վիդեոյին։ Դե ինչ, ժողովուրդ ջան, ուրեմն անցանք առաջ։ Ուրեմն, ժողովուրդ ջան, նորից եմ ասում, դրեք լայքերը, որ ասես գազան վիդեոները բաց չթողեք, եկեք այս վիդեոյի տակ հավաքենք, չգիտեմ ինչքան կարանք, պրոսմոտրներից այս ալիքի պատի։ Նույն ակտիվությունը, նույն ակտիվությունը, բայց ավելի շատ։ Լինի, չգիտեմ, բայց դե լավ, լայքերի քանակը չեմ ասում։ Ուրեմն լավ, եկեք անցնենք առաջ, սենց մուտքն է այսի, в общем, երկու, ասես երեք հարկան ուղղակի երրորդ հարկի աստիճանները հանել են։ Սենց մի հատ Ժողովուրդ, մի հատ կոպիտ ասած, պրոստը խոզանոց ասած, դա կոպիտ ասած, իրոք էլի։ Եմ որ Բայց ապե ոնց որ վախտին էս մանկապարտեզը շատ լավ վիճակի ա եղել ու վերածվել է Հա, ախպեր, իրոք։ խոզնոցի, կոպիտ ասած, կներեք հայեր ջան, արտահայտությանս համար, բայց պետք է ասի, էլի, որ խոզանոց է։ Ինչն է, բայ։ Всё, ուրեմն, ժողովուրդ ջան, անցանք առաջ, տեղ խառը ինչ որ նկարներ կա, տենց գրվածներ, բան, այդ մեզ արդեն նես չի տենց շատ հետաքրքրում ա, լես ինչ անգես, շիտ, Մի գիտես, չէ՞։ Ես տեղ եղել եմ, բայց եկեք ցույց տամ, որ չեմ եղել։ Մի գիտես, չէ՞, ինչ էի գտել այն վաղ, այն մասերից։ Ապա այն վաղ գտել էի, որ այնտեղ ինչ որ երեխեքի մեծ մարդկանց նկարել, մի հատ էտանք այդ նկարի մոտ։ Հեսա կեթան, քելե, քելե, եկեք քելե։ Ահա մնացեք, Խորոն, ոտս հորս սարես։ Օրա կոմոց։ Էս լավ սև կադրներից ապե կդնեմ։ Լավ, զսեք։ Ուրեմն Ոտս խփի մորես։ Լավ, սուս մնացեք, արա սուս մնա։ Ապա սուս։ В общем, ժողովուրդ ջան, էսա կգնանք, նաև եթե կցանկանաք սենց միկրոֆոնով սենց էլի գազան վիդեոներ, ժողովուրդ ջան, կոմենտներում դրեք մի հատ պլյուս։ Լուրջ բան եմ ասում։ Հլա արի օպերատոր էլի, օպերատոր հլա արի։ Հայ, ձեր կարծիքով, օրինակ վախտին, էսի մի հատ սաղ նկարի, ձեր կարծիքով մեկնաբանություններում կոմենտ թողեք, տենը, էս ձեր կարծիքով ինչ եղածած կլինի ստե, ինձ թվում է, որ բալկոն, իմ կարծիքն է, անկեղծ կարծիքս։ Ինձ էլ ապե տենց Հա? թվում, ստեղ ձև չի։ Իսկ ապե ինձ թվում է ջոգին ինչ կարար լինի, չգիտեմ, խորանոցը տիպ, որովհետև ձև չի, սենյակի ինձ կպած ինչ որ բալկոնատիպ տեղ լինի։ Ժողովուրդ, Դու մի հատ ձեզ բան հնարավոր է։ ասեմ, ժողովուրդ, մի հատ ձեզ բան ասեմ, մի քոյն հատվածով հիշում ես, որ անցանք, նայեք, արի օպերատոր հելը։ Ժողովուրդ, մի հատ ձեզ բան ասեմ, համ ստե, այն երկրորդ հարկի, այս երկրորդ հարկի յաները կարմիր խաչով դուր կար, ու մեկը այսի, եկեք ասեմ, արի, արի օպերատոր, ու մեկը ժողովուրդ, լսեք հլը, այստեղ ոնց որ, այսի ճաշարանն է ոնց որ եղել ու դանակներ էր ստե ապե, Եկե միկրոֆոնը բայ։ ստե դանակներ էր ապե։ Հա։ Դե ժողովուրդ ջան, նաև եղել են անցած վիդեոն, թե երբ համարյա վերևից ընկնելուց եմ եղել, թե ուրիշ, թե մեր տենց ընկերներից մեկի վիդեոն ա եղել, Լյովը պահեց ինձ, նայեք խնդալը գալիս է, ընկերը համարյա Այ, ընկնում բայց էր։ որ ճիշտն ասեմ, մի քո։ Մի հատ բայ վրես, հայր, հեսա մենք ամենավերջում վիդեոյի մասում, մի հատ ձեզի բան եմ ասելու։ Չգիտեմ, դուք ձեր կարծիքը բան ասում, խնդալու սմայլիկ, զարմանալու սմայլիկներ կդնեք, լուրջ եմ ասում, ես համարյա արդեն երրորդ հարկից ընկել եմ ներքև։ Ճիշտ ասում։ Ու գիտեք ինչ ա ելել, ժողովուրդ ջան, երրորդ հարկ եկեք, ես մենք ձեզ ամեն ինչ կբացատրենք Ու ժողովուրդ, մի հատ խնդալուն էնա։ Հենց այս երրորդ հարկից չէ՞ էլի դեպի առաջ եկեք, ես ձեզ հիմա նորմալ Մի հատ ցույց ձեզի կտամ։ բան ասեմ, էմոջի դրեք, եթե խնդալու է, ես հելել էի, էս բան։ Արի, Մի ցույց քոներ կտամ։ հետս, աղբերս, մեկ է բան, Ապել հով տղու աղբերս, աղջիկ այլևս տղու բանի նկարեցը ցույց կտաս։ Հա, մեր այդ որ վերևից ընկա հայեր։ Ելնում եմ ասում դու զետ, вообще չեմ էլ լացը հայեր, բայց շատ վատ կարար հայեր, բայց շատ վատ կարար ավարտվել։ Նայեք, այս տեք այն էլ, հա, նայեք։ Կարող է ինվալիդ մնայ։ Մեջ կջարդել, թե ինչ հիվանդանոց բաներ է Ես։ դաժե պարկե։ Ու նայեք, սենց կայն էլ է մեր դեմը։ Դզեց։ Արա նենց բացեր ենք ես։ Եկեք Ջորջ ջան, եկեք ուրեմն անցնենք առաջ, ստեղ էլի դե սենյակներ, էլի լիքը գրված բաներ։ Եկեք մենք դες հիմա ցույց կտանք, թե որտեղ է բան ընկել Լյովը, ժողովուրդ ջան, որտեղից է ընկել Լյովը։ Եթե դուք ապշում եք, անպայման զգույշ եղեք եւ ինձ ձեզ խորդ, եթե, չգիտեմ, Ջորջ ջան, վստահ չեք, թե այդտեղ ինչ կարա կատարվի, ընդհանրապես մի մտեք սենց տեղեր, ժողովուրդ ջան։ Եթե զարմացած եք, պաժառ ընկած տեղն է, նայեք։ Այստեղ նայեք, աստիճանները ամբողջովին պոկած, ոչ վիզ դնենք անենք, բայց մի քանի։ Այլ գիտեք, այս աստիճանները խեն պոկե, այս երևի իմ դեպքից հետո որ ընկել եմ, ես իմացել են, կարող է եկել է պոկել են։ Մի հատ հայր բան ասեմ, այսից հելու եմ, այսպես որ հելանք մենք վերև ընտել նստած էինք մեր համար, հետո որ արդեն իջնելուց եմ ելնում, ոտս բան սայթակում է ու այսպես ընկնում եմ պոլին այս քարերի վրա հենց։ Անգից ոտս ընդ սայթակեց, ընկավ գետնի, Ժորժ ջան, սաղով ես այստեղ եմ կապիշ, էй շորով էի դաժի միշելով թե ինչ, կապիշոնով ստեղից իջա, հետո հենց իջա, ինքը ընկավ այստեղ, նայեք, պատկերացրեք, ստեղից ես իջա, հասա այստեղ, ինքը ուժը ընկավ պոլին, մեջկա վրա, ուղիղ պառկած, դե դուք արդեն պատկերացրեք, այդ ինչ բան է, ջոգում եք, Ժորժ ջան, անպայման զգուշ եղեք։ Հայր ջան, անպայման զգուշ եղեք, կյանքի ամենակարևոր բան չկա։ Կյանքում ամենակարևոր բանը կյանքն է այս աշխարհում, հայր ջան։ Անպայման ունեք մի կյանք ու ընդհանրապես Ժորժ ջան, մի փորձեք ձեր կյանքը վտանգի տակ դնել, քանի որ Ժորժ ջան, դուք ունեք մեկ կյանք եւ այդ մեկ կյանքի մեջ դուք պետք է անես բաներ անեք, որ վայելեք։ Ժորժ ջան, օպերատորը խնդում է, իմ խնդալն էլ է գալի։ Ուրեմն Ժորժ ջան, մենք արդեն մտնում ենք, ինքը հասկանում եք տղեկ, էսի հաստատ իմ ջոկերով մոտավոր մի 90%, ինչ հանգել, մոտավոր մի 90%-ով էս եղել է զուգարանը, ոտերը սնգի։ Ո՞վ տա լրվե Միքո։ Всё, անում ռադար։ Էս իմ ջոկերով եղել է զուգարանը, մը ցույց տու օպերատոր ջան։ Էսի հաս եղել զուգար։ Ես արդեն վախում եմ, մեկի տենում եմ այս բարձրության վրա, ես արդեն ես ուժը համարյա վախում եմ, ես եմ։ Չապ, էտե չի։ Միք։ Հա, վայ, ես ուրեմն այդ խոսքի տեղը չգիտեմ։ Ներքի վախ։ Ապա եթե նկարը չլինում, всё, չկա էդի։ Ապա ինչ պոլին ընկած է, թե ոնց։ Ապա պոլին ընկած է։ Հա, դե ուրեմն ինձ թվում է մեծ հավանականություն։ Ես ինչ ծնգոցա սիգնալիզացիա, չգիտեմ, չէ։ Հավանականություն կա, որ Ժորժ ջան, հնարավոր է չլինի այդ նկարը։ Ապա հեսա ոնց որ Այ ձեռով են։ Արա պամպեր սարա։ Յա, լավա ձեռով չկա պա։ Հայրը սրանց տակն է։ Հələ սպասի քիչ հանեմ ռադան, եմ հայ։ Ոխի մարևարա։ Մեն նկարը։ Օրը լով ընկել Ժորժ ջան։ Արագ չեմ կտրելու սև օրեն կները Հայ, հայ, մի հատ բան ասեմ, հիմա մենք եկել ենք բացահայտելու լքասմակապարտազը, բայց մենք լրիվ ջրիկ։ Հա, չէ, լրիվ ջրիկ ենք։ Լավ, եկեք մի հատ լրջանանք, մի հատ արդեն ասենք։ Ու գնացինք։ Всё, գնանք։ Անցանք առաջ, երթում ենք երկրորդ հարկի։ Բայց հետո որ ես ընկել էի այդ բանից, այդ որ հելա ասացի դզեց, մի հատ անպայման խնդալու սմայլիկներ դրեք, եթե զարմացած եք։ Քննենք այն մյուս կորպուս։ Հա, քննենք։ Մյուս կորպուսներ երևի անենք ու ավարտենք վիդեոն։ Ես եմ օպերատորի դեմ ով քայլում, որ ես պետք է ցանկանաք սենց վիդեոներ միկրոֆոնով սենց գազանավարի ժողովուրդ ջան։ Ասացին հել եք վտանգավոր։ Դաշնամուր կար, դուք հիշում եք տենց բան։ Հո, հո, ապա չգիտեմ, այդ դաշնամուրը վառվել է, ես իմ ինչ ա ելել։ Չգիտեմ, ախպեր։ Պրոստը էլի անհետացել է։ Ինքո, ես մի հատ լավ առաջարկ ունեմ, եթե դուք այս վիդեոյի երկրորդ մասի, երրորդ, ասում երկրորդ մաս, երկրորդ մասը հենց հիմա նկարում։ Եթե այս երրորդ, եթե ակտիվություն ունենաք, եթե ակտիվություն ունենաք, նայ, միք համաձայն ես։ Այստեղ ես եղել եմ արևելտի պահ։ Միք համաձայն ես, միք համաձայն ես, միք համաձայն ես, սրա բան, Մեկ-մեկ մոտիկ սրա։ Այս երրորդ մասը լինի, երրորդ մասը լինի Կածելնիում։ Սկսե եկեք առաջին մասը։ Կածելնիում։ Չէ, առաջին մասը նկարել ենք դե։ Երկրորդ մասը անենք։ Ախպեր համաձայն, Երրորդ մասը որ Կածելնի։ ստեղ կա նաև էլի քանդված շինություն, ինքը ազատ տարածք է համարյա, ժողովուրդ ջան, իրեն ստեղ կոչվում է Կածելնի։ Օրա հորս արև։ Ապես նկարը այդ իմ ոյ հորս արև։ Լույսի տակ կայնա։ Այդ նկարի։ Ապե Օրա մութ հանգեր։ մութ ախպեր։ Ապե լույսի տակ արագ։ Օրա ափսոս է լույս չունենք անգեր։ Ապե մեզի շատ ուժեղ լույս։ Ժորժ ջան, հələ ստե նայեք, էս ինչ հələ մեկ լույս պայ, ապե այդ ֆաները։ Հետևը լե բայ։ Նայեք հայր մի հատ լույս միացնում, հեսա տեսեք դուք։ Անգեր։ Հեսա հետևն է լը։ Հայր, մենք լուսավորություն ունենք, ես հեռախոս ունեմ։ Օրա, տղեկ արձանները ոնց որ։ Հələ մի հատ պայ վրես, հələ մի հատ պայ վրես։ Հայր, հայր։ Բանը, ինչ պետք է ասի, արա մոռացարա։ Լույսը տու երես, լույսը տու։ Հորս արև։ Ապա ռադար էլի։ Կաց որ լույսը ներքևից չերևա, որ սենց դեպի մեր դեմքը։ Ապա մի հատ անկեղծ բան ասեմ, այս նկարը հենց այդ մեր մասում ենք տեսել, որ պետք է գտնենք այդ նկարը։ Լուրջ ես ասում։ Երկրորդ հարկ, այն վերև, այն մյուս կողմ ծառեր ա լիքը, համարյա տուպիկոտ տեղ ու մենք հիմա Ժորժեն կբարձրանանք երկրորդ հարկ եւ Հայ, մի հատ համարյա բան ասեմ։ ամբողջ կորպուսները Եթե- ձեզ ցույց կտանք, բայց այն մյուս կորպուսի մասը 100-րդ մասը լինելու է Կատրինի, որը որ մենք ցույց կտանք ու շատ մեծ շինություն է էդի ու լքված է։ Օ, Տեսավ մենք բարձրացանք երկրորդ հարկի այն մյուս տեղը, որ ձեզ տարանք աստիճանները ցույց տվեցինք, բայց դե մենք հիմա կբարձրանանք այս մյուս կորպուսը։ Գնացինք։ Ոնց է ձեր մոտ, այն քո մոտ կոնկրետ ոնց է ասու շե։ Ախպեր դե նորմալ է, բայց պրոստը հիմա գիշերն է ավելի վախեն։ Հա ես մի հատ այնց սարք ունեմ մոտս, հեռացած պետք լուսավորությունը, այս որ անջտեինք, մի հատ այնց սարք ունեմ մոտս, որ կարանք մենք կոպիտ ասած կարող է անհավատալի, կարող է անհավատալի լինի, մենք հոգիների հետ կապվում ենք, կարող է անհավատալի լինի։ Կարող է չելի անհավատալի է, բայց Քերեք մի հատ Սարքը էլի։ այն կողմներ ցույց տանք, բայց էդի հաջորդ մասում ու կարծել նիում։ Արա հորսրև իմացա սև շորերով մեկ օդում կայնած էր ապե։ Օդում ընկել, լավ է։ Ապե լուրջ եմ ասում։ Ժողովուրդ ջան, որ մենք բերենք աստիճաններ բան ու հելնենք այս այս Ես չեմ հելնելու, ես չեմ հելնելու։ Երկրորդ Չեմ հելնելու։ Երրորդ հարկ։ Չեմ հելնելու, չեմ հելնելու։ Ես դուք չգիտեմ ոնց, բայց ես չեմ հելնում։ Իմ հասկանալով բան, զուգարան եղել։ Հələ պատկերացրեք, հայր, դուք հələ երրորդ հարկից համարյա ընկնեք, կռշի երրորդ հարկից չէ, կռշի մեջի երրորդ հարկից ընկնեք ու էլի հելնեք։ Ինչ Ցույց տանք ու այդտեղ ու անցած անգամ էլ էինք վիդեոն ստեպրծել։ Չէ, այն կողմները ոնց որ հա հա այն կողմներ, այն որ աստիճանների մոտ Դե Ջորջ, եթե ձեզ վիդեոն դուր եկավ, անպայման դրեք լայք, բաժանորդեք դրեք իմ ալիքը, ասես գազան վիդեոները բաժանորդեք, նաև բաժանորդեք դրեք Լյովի ալիքին, ժողովուրդ ջան։ В общем, այսօրվա համար այսքանը, հաջողություն։ Կհանդիպենք շատ շուտով։